Երևանի տարբեր տոնավաճառների բազմաթիվ աշխատակիցներ այսօր վաղարավոտից փակել էին իրենց տաղավարները եւ բողոքի դուրս եկել կառավարության շենքի դիմաց։ Արդեն 3 օր է հարկային ծառայության աշխատակիցները, ինչպես առևտրականներն են պնդում, իրենց հանգիստ չեն թողնում։ Ստուգումներ են իրականացնում, պահանջում ամբողջովին փաստաթղթավորել ապրանքաշրջանառությունը։ Առանց որևէ մի զգուշացման մեր մոտ սկսել են այդ ստուգումները։ Դրա համար մենք վիրավորվել ենք, որ մեր հաճախորդներին նեղացնում են։ Հələ մեզ որ նեղացնում են, մի կերպ կարող ենք հասկանանք, բայց հաճախորդը որ մեքենայով մի բան առը դուս եկի, այդ մարդուն սկսում են անհանգստացնել, այդ մարդուն սպանես է լտը չի գա։ Իսկ դա մեր վերջը կլինի։ Վաճառականներն անիրատեսական են համարում հարկային մարմնի պահանջները։ Իրաց առաջարկած տարբերակները, որպիսի մենք ամեն ապրանք փաստաթղթավորենք եւ հաշվապաներ վարձակալենք, որպիսի այդ հաշվապաները ամբողջ օրը մեր մոտ նստեն ու փաստաթուղթ ներկայացնեն մեզնից գնող ապրանք, ովքեր ապրանք են գնում նրանց տանք։ Էդի մենք չենք կարանենք, այդ գումարները մենք չունենք։ Մենք ունենք պարզապես այնքան գումար, որ կարում ենք գոյատևենք։ Կարողանում ենք մենք մեր ընտանիքները պահենք։ Ժամեր տևած ցույցի մասնակիցներին մի քանի անգամ առաջարկեցին փոքր խմբով պետեկամուտների կոմիտեի մասնագետների հետ քննարկել իրենց խնդիրները։ Վաճառականները սկզբում չհամաձայնեցին այդ ձևաչափով հանդիպման գնալ, պահանջելով վարչապետի ներկայությունը հրապարակում։ Տեսնելով, որ իրենց պահանջը չի բավարարվում, որոշեցին 3 հոգով գնալ քննարկմանը։ Եթե կմեկնա բանինեց, որ պատճառն ինչա, որ հիմա իրենք օրենք են խախտում, մեզի աբեկում են, կգանք ձեզ փոխացենք։ Եթե վստահում եք ինձ, ես կարինեմ մեկ էլ հովում, գնանք ներս։ Պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Կարեն Բրյուցյանի հետ հանդիպումից հետո Առինջ մոլի աշխատակից Արմեն Ներսիսյանը մյուսներին ներկայացրեց կառավարության ներկայացուցիչի պատասխանը։ Իրաց ասած տեսա, որ գնացեք դուք ձեր աշխատանքին, մեր տեսուչները ուղղակի իրաց աշխատանքն են անում։ Իրանք ուղղակիորեն մի հատ մոնիտորինգ են ուզում անել, թե մարդիկ ինչի չեն ՀԴՄ խփում։ Եվ եթե խփում են, պատճառն ինչ եղավ, որ խփում են։ Պատասխանը չբավարարեց առևտրականներին, որոշեցին հաջորդ երեքշաբթի կառավարության շենքի դիմաց շարունակել իրենց ցույցը։ Հիմա ասեք ինչ եք առաջարկում։ Վաղը այդ մարդկանց ներկայությամբ մենք բացվում ենք, աշխատենք։ Ոչ։ Բայց ինչ ենք անելու։ Որևէ, եթե տենց է, վաղը առավոտյան ժամը 9:30-ից նորից տենք, եթե համաձայն չեք, ես էլ ձեր կողքը կայնացեմ, ինչքանով կարամ։ Համաձայն եք վաղը առավոտ 9:30-ից տենք։ Բողոքի ցույցին զուգահեռ պետական եկամուտների կոմիտեն հաղորդագրություն տարածեց, հայտարարելով, որ առևտրականների ակցիան ուղղված է։ Անձնական շահերից ելնելով հրահրվող բողոքի դրսևորումներն ապարդյուն են լինելու։ Կոմիտեն վճռականորեն գնալու է մինչև վերջ։ Պետեկամուտների կոմիտեն դիտակետում է պահելու անբարեխիղճ տնտեսվարողներին, շարունակելով նախազգուշացնել հարկային պարտականությունները պատշաճ կատարելու վերաբերյալ։ Կոմիտեն նաև հայտարարում է, որ տոնավաճառում գործողություն իրականացնողները բիզնես շղթայի մասն են, որոնք պետք է օրենքի դաշտում գործեն, որպեսզի չհարկվող շրջանառության դեմ հսկողությունը լիարժեք լինի։ Քաղաքացիներն էլ իրենց խոսքն ուղեցին կոմիտեին։ Թող որոշում հանեն, փոխեն իրանց օրենքները, դնեն հաստատագրված վճար, իմ գիտելիքները չի հերիքում ասենք, թե ես այդքան թղթաբանություն անեմ, հաստատագրվածը վճարա, գիտեմ, որ այդքան պետք է վճարեմ ու աշխատեմ, ես էլ դուրս կբացեմ, դուրս գալու հանգիստ կգամ իմ աշխատանքին։ Մեզ պետք է, որ մեզ հանգիստ թողեն։ Այդ իրանց մտածած տարբերակը հիմի իսկական վախտը չի։ Ժամանակ կա դրան համար հասնելու։ Նախ առաջինը թող մի հատ վերևներով ֆիլտրեն այս հարցը, հետո իշնեն միջինը ֆիլտրեն, հետո նոր հասնեն այս փոքրու միջինին։ Բայց ի՞նչ ռիսկով գնանք այսօր կաննենք, ի՞նչ մտածենք, որ վաղը իրանք չեն գալու մեր պայուսակներն էլ ստուգեն։ Ինչի համար։ Մենք մուծում ենք, մեր գործերը անում ենք նորմալ։